Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Կնյաս Հասանովը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի դույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժույթ պատգամավորը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Կոտայքի մարզի Աբովյան համայնքում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք Հասանովը հայտարարագրել է 2000 թվականի արտադրության Volkswagen Magnishi ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 8.396.500 30 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից, ինչպես նաև 876,000 դրամ կենսաթոշակ։ Պատգամավորի կինը Ալմաս Հասանովան, որպես անշարժույթ հայտարարել է միասնյա սեփականության իրավունքով երկու հողամաս Կոտայքի մարզի Աբովյան համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարել է 2010 թվականի արտադրության BMW Magnishi ավտոմեքենա, որը ևս տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Հասանովան հայտարարել է 612,000 դրամ կենսաթոշակ։